Գրել է հայրենակիցներ, ողջունում եմ նախ դպրոցականների, որ այստեղ ներկա են։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի հերթական քառորդյան է սկսում, հերթականության վերնագրերը, որ կարդամ նախագծերի գիտական և գիտատեխնիկական գործունեության, սնանկության և այլն և այլն։ Այնինչ ադրբեջանական ագրեսիան Արցախի դեմ նոր սահմանները անցել, այնինչ Հակարի կամուրջի վրա Ադրբեջանը դրել է ամբողջական հենակետ և բազմաթիվ մեր հայրենակիցներ այս օրերին ցավով, կսկիցով, զայրույթով ականատես էին լինում Հայաստանի իշխանությունների լռության, դեռ ասում եմ լռության, պայմաններում, թե ինչպես է շարունակում ադրբեջանական կլանումը և օկուպացիա։ Գաղտագողի դա այն է, երբ որ բանակցությունների հանդիպումից հետո մեկ էլ Միացյալ Նահանգների դեպարտամենտը ասում է քննարկման կետերից մեկը երկու երկրների էթնիկ փոքրամասնությունների իրավունքի հարցն է։ Գաղտագողին Արցախի Հանրապետության արցախայությունը Ադրբեջանում էթնիկ փոքրամասնությունն է։ Գաղտագողին այն է, որ Արայիկ Հարությունյան, Նիկոլ Փաշինյան դավաճանական տանդեմով օրինականացրեցին մաքսակետ ադրբեջանական արցախահայերին, տանելով, բերելով այդ մաքսակետով ամբողջ աշխարհով, ասելով, որ սահմանները կարող են նորմալ ասել։ Ձեզ կոռեկտության կոչ եմ անում և 20 վայրկյան կոռեկտ, ես կոռեկտը գիտեմ։ Իսկ ինչու Ռուբեն Ռուբինյանը հանդիպեց, Ռուբեն Ռուբինյանը ազգային ժողովում 1000 հոգու հետ ճիշտ է և պետք է հանդիպե։ Ռուբեն Ռուբինյանը ազգային ժողովի փոխնախագահ, Թուրքիայի հետ բանակցողը գնում է Ադրբեջանի հետ բանակցությունների, որով Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունները բերել շահկապել է 2007-ին էլ քիթը գջարդեն Թուրքիայի Ադրբեջանի հետ բանակցություններում մի վայրկյան քիթը խոթելու համար։